Այսօր միասին խաղանք 100-ից ավել խաղալիք որսացող սարքերով 100 դոլար բյուջեի սահմանում։ Արա ներվերիցս ինձ եմ ուտում, ապուշություն։ Եվ վերջում կտեսնենք, թե քանի խաղալիք ինձ այսօր կհաջողվի հանել այս սարքերի միջից։ Վերցրեց, արա վերցրեց։ Արա եղավ, չեմ հավատում։ Նաև այսօր միասին կպարզենք, արդյոք այս սարքերն արդար են, թե ուղղակի խաբկանք։ Չեմ ուզում ոչ մի բան խաղամ, նենց են անում։ Գնացինք։ Դե ինչ, 100 դոլար արդեն գտնվում է քարտի մեջ։ Առաջին սարքը, որով խաղալու եմ, այս մեկն է։ Տեսնենք արդյոք կհաջողվի առաջին անգամից հանել, թե ոչ։ Գնացինք։ 3, 2, 1։ Եվ давай, давай, давай։ Այս կլոր բանը գցելով այն խաղալիքներից մեկը պետք է ստանայի, բայց չստացվեց։ Գնանք ուրիշ փորձենք, լավ։ Գնացինք, շարունակում ենք և մի վայրկյան։ Սաղ կողմերից պետք է նայեմ, ստեղ նորմալ է, ստեղ նորմալ է։ Գնացինք, տեսնենք, տեսնենք։ Եվ давай, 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 давай։ Արա, մի բան նիտո, ասենք նորմալ բռնում է։ Տարօրինակ է, չէ՞ ժողովուրդ։ Նորմալ բռնել է, պետքա որ լիներ։ Լավ, արի միանգամից ուրիշ փորձենք, էս մեկը։ Արդեն երրորդ անգամ եմ խաղում, գիտեք, չէ՞։ Գնացինք։ Давай, давай։ Ահա։ Արա լավ, ապուշություն։ Դա ձևի համար մի հատ չեմ կարում հանեմ։ Իսում այս կլոր բաները բավականին ծանր են, դրա համար չի լինում։ Նայեք, այս մարդն էլ չկարեցավ հանի։ Դրա համար փորձենք փոքր բաներ հանել ամենասկզբից։ Գնացինք, սա ենք փորձում։ Давай, քեզ տենամ, կարո, կարաս։ Է, դե, ներվայնացա։ Այս մեկը արի փորձենք հələ։ Գնացինք։ Այսօր իմ կարգախոսը ինձ շատ ա օգնելու։ Պետք է հավատամ ինձ, որ կարենամ շատ բան հանեմ։ Արա, փի, արա, մի հատ էլ եմ էսի փորձում, մի վայրկյան։ Գնացինք։ Շարիք հանեցի ամենաառաջինը։ Չէ, սենց չի կարա շարունակվի։ Ինչ-որ բան ա պետք մտածել, թե չէ կգժվեմ ես արդեն։ Լավ, որը խաղանք։ Եկեք։ Գնացինք, շարունակում ենք։ Կարամ, հաստատ կարամ էս մեկը։ Չգիտեմ, խի մտածում եմ էս մեկը լինելու է։ Բռնի, բռնի, բռնի։ Բռնի։ Տալու եմ ջարդեմ էս, լուրջ տալու եմ ջարդեմ։ 100 դոլար փող էի գցեմ մեջ ու գնալով վերջանում է, բայց ոչ մի խաղալիք չկա ձեռքումս։ Գնացինք։ Давай, կարով, քիչ էլ։ Նայ, սենց ձեռքով նույնիսկ չափում եմ։ Գնացինք։ Մի հատ էլ, давай, կարով։ Հաստատ կարամ էս մեկը։ Էս կողմից ոնց որ նորմալ է։ Գնացինք։ Ահան, ահան։ Արա չեմ հավատում։ Ձևի համար մի հատ չեմ կարում հանեմ։ Էս ինչ անբախտ օր է այսօր։ Լուրջ եմ ասում, ինչքան եկել եմ ստեղ, ամենակիչը մի 8 հատ խաղալիքով դուրս եմ եկել։ Չեք պատկերացնի ինչ լավ եմ խաղում ես այս խաղերը։ Բայց ոնց որ սարքերը փչացրած լինեն, ասենք բռնում է նորմալ, բարձրանում է, մեկի հոպ, բացվում ու ընկնում է։ Լավ էլ եկեք էս մեկը փորձենք։ Գնացինք։ Բռնել ես, հան։ Չէ, բայց դուք տեսաք։ Տեսել եք, չէ՞, բոլորը տեսել եք հաստատ։ Արա խաբում են մարդկանց։ Բա երնեք, չէ՞, հիմա Magic Land-ում լինեի։ Արա ամեն ինչը արդար։ Հիշում եք ինչքան ժետոն շահեցի Magic Land-ում։ Ամերիկայում ահավոր դաղալ են, ասենք։ Մի հատ էլ եմ էս մեկը փորձելու։ Էս կողմից ստուգում ենք։ Մի քիչ առաջ ա պետք բերել։ Նորմալ ա ստեղ։ Էս կողմից, նորմալ ա։ Գնացինք, Աստված իմ հետ։ Давай, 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 давай։ Անի, անի, արա չեմ հավատում, լուրջ չեմ հավատում։ Հիմա ուրիշ բան կփորձեմ, ինչպես տեսնում եք, սա ուրիշ ձև ա բռնում, ընդամենը երկու հատ ա։ Այս տուփը պետքա վերցնեմ, բերեմ ու գցեմ այ այստեղ։ Եթե ինձ մոտ հաջողվի, կստանամ Մարիո։ Գնացինք, փորձում ենք։ Վերցրա, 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 վերցրա։ Կարաս։ Արա, այս մի հատ էլ կխաղամ, հետաքրքիր էր, հաստատ կարենալու եմ։ Գնացինք։ Ահան, давай, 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 давай։ Ահան, արա, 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 արա։ Արա լավ, կներվայնանամ հեսա։ Էս մեկ եկեք փորձենք հələ։ Давай, давай, давай։ Շատ լավ ա։ Ահան, ահան, давай, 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 давай։ Իսկապես ես հանձնվում եմ։ Ինձ հետ տարեք Հայաստան, ուզում եմ Magic Land գնամ։ Քիչ ես աշխատում, քիչ ես ելնում։ Ներվերիցս ինձ եմ արդեն ուտում, շարունակում ենք, լավ։ Ինչ խաղամ, այս անգամ ինչ խաղամ։ Էս մեկն եմ խաղում, ինչպես տեսնում եք, սա ընդամենը մի հատանոց է։ Էս մի հատ պոչով պետք է այս բարձը բրդեմ ու գցեմ այս ամանի մեջ։ Տեսնենք։ Մի հատ է կանեմ։ Գնացինք, давай։ Համարյա։ Վերջին անգամ եմ փորձում, սա արդեն երրորդ անգամն էր էսի։ Давай, իմն ալնելու էս խաղալիքը, իմն ալնելու, давай։ Գզեց։ Արա վերջապես, առաջինը, առաջինը շահեցինք։ Հիմա պետք է աշխատող կանչեմ ու այն խաղալիքը իմ համար հանի։ Արա վերջապես առաջինը, կես ժամա տանջվում եմ, արա։ Առաջին խաղալիքը իմ ձեռքերում է։ Էդ։ Բարև։ Հիմա իրար օգնելու ենք։ Բարև։ Առաջին խաղալիքն էր։ Ես ինչքան եմ խաղացել, չի լինում։ Դու է փող ունես։ Ինչքան ես գցել։ 60 դոլար։ 60 դոլար։ Արի տենանք դու 60 դոլարով ինչքան կանես, ես ինչքան կանեմ։ Իմ քարտի մեջ էր երևի 60 դոլար մնացել։ Տենանք վիդեոյի վերջում ով ավելի շատ կանի, ես թե Էդոն։ Էդեսի խաղանք, արի օգնենք իրար, այս մեկը հանենք։ Այս պայիլը։ Գնացինք, պատրաստ ես։ Այս մեկը բացատրեմ, ինչպես տեսնում եք, այս դեղինը պետքա գնա կպնի այն երկաթին, մտնի այս անցքի մեջ ու բոլինգի այս շարը ընկնի ներքև։ Գնացինք, մի հատ էլ ենք փորձում։ Դավայ, կարաս, կարո։ Արա։ Այս մեկն եմ փորձում։ Կարո, կարաս։ Դավայ, հանի, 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 այս մեկը արի փորձենք։ Դավայ, հելելա, հելելա, հելել։ Նես տպավորության ոնց որ հատուկ ծանր խաղալիք դնեն, որ չկարենա հելնի։ Չի լինում էլ, չես կարենալու։ Ես կանեմ փորձել, նայ, ինքնիրան բացվում է։ Մի ամիս առաջ էինք, ստե նորմալ ելնում էր ամեն ինչ։ Մի հատ էլ ենք փորձում։ Գնաց, կարաս, կարաս, կարո։ Դավայ, հանի։ Արա մի հատ խաղալիք եմ հələ որ հանել։ Էս մեկը եկեք փորձենք։ Խնդրում եմ ստեղ նայեք, նույնի փոքրը կա։ Նայեք հələ ինչ կարգի կուճուր ա ու ներսի խաղալիքները ինչ փոքր են։ Արի հələ փորձենք սրանցից, բայց որ մեկը, այս մեկը եկեք հանենք հələ։ Արա բռնել էր։ Էս մի ապուշություն էլ եկեք փորձենք, պետքա որ կարենամ։ Վառելու եմ էս սա խաղերը։ Արա մի հատ ձևի համար չի լինում հանել։ Գոնե այս բրիլոկը թեթև կլինի, եկեք հələ փորձենք սա հանենք։ Արա հելավ, հելավ։ Դզեց, արա վերջապես մի հատ ապուշություն հանեցինք։ Նույն պրինցիպով այս մեկը կանենք, ինչպես տեսնում եք, այստեղ ռոզի այսպես թել է։ Այս թելից որ կարենամ գցեմ, մի վայրկյանում կհանեմ։ Դավայ, կարո, կարաս։ Ահա, ահա, ահա։ Չէ, այս մեկը չի լինի։ Այս մյուսը էլ եկեք փորձենք։ Շատ հավես է անցնում, արա շատ։ Ավելի լավ չէր անցել հələ որ։ Յա։ Եկեք տեսնենք ինչ կարանք էլ անենք։ Ստոպ, ստոպ, մինչ շարունակենք վիդեոն, շատ կարևոր է, խնդրում եմ առաջ չտաս։ Ինձ նայողների մեծամասնությունը չի սեղմել բաժանորդագրվելու նշանի վրա։ Հենց հիմա փոքրասա սեղմիր, մենք միասին պետքա ռեկորդներ սահմանենք Հայաստանի Հանրապետությունում, լինենք առաջին բլոգինգի ալիքը, որ կհատենք 1 միլիոն բաժանորդի սահմանը։ Նաև միանալով ալիքին բաց չես թողնի հետագա ավելի հետաքրքիր վիդեոները։ Դե ինչ, շարունակում ենք վիդեոն։ Այս մեկը էլ եկեք փորձենք, կանաչ ինչ որ բարձ է, ճիշտ է անկապ խաղալիք է դուրս գալու, բայց մարդ ես։ Ահան, ահան։ Օրա, առաջարկում եմ այնքան անենք, մինչև լինի։ Սխմում ենք, գնաց։ Հանի, հանի, արդեն ահագին մոտիկ է, մի հատ էլ ենք փորձում, կարող է այս անգամ լինի։ Արա հիասթափվեցի, ահա որ։ Հələ որ սրանք ենք անել, բայց հեսա կպրծնի 100 դոլարը։ Եկեք մի քիչ ման գանք, կարող է նորմալ բան գտնենք։ Այս մեկը էլ եկեք փորձենք։ Բռնել ես, չթողես։ Տուն եմ արդեն ուզում գնամ։ Այս մեկն ենք փորձում։ Արդեն չեմ ուզում ոչ մի բան խաղամ, նենց են անում։ Ներվայնացա արդեն։ Եկեք մի հատ Էդոյին գտնենք հələ։ Էդո, Էդո։ Նույն խաղն ենք խաղում, հուսանք կլինի, սա էլ ենք խաղացել։ Ահա, ստոպ կասես ռախ։ Դե, արա, համարյա է։ Այս մեկը հեշտ է թվում, գնացինք։ Պետք է այս տուփը ուղղակի գցեմ։ Պես կարանք մի հատ է փորձենք, հետաքրքիր էր։ Պետք է նենց անեմ, այ այսա ընկնի տուփի այս մի եզրի վրա, բրդի տուփին, բերի ու գցի այ այստեղ տուփը։ Բրդի տուփը, մի հատ էլ ենք խաղում։ Պետք է վերցնեմ։ Բրդի, չեմ ուզում էլ խաղամ։ Ստեղ մի հատ ուրիշ խաղ եմ գտել, ինչպես տեսնում եք, այստեղ շարիկներ են գտնվում տարբեր։ Այսա փորձեմ իջացնել այդ շարիկների մեջ, վերցնեմ, այնուհետև գցեմ ուշադրություն այս դեղին բանի վրա։ Եթե անեմ, կգան կբացեն, կտան խաղալիք։ Գնացին։ Վերցրա, խնդրում եմ, վերցրա։ Վերցրեց, արա վերցրեց։ Արա խնդրում եմ, մենակ դեղինի վրա գցի։ Դավայ։ Ապուշություն։ Հենց նոր կողքից մարդը հաղթեց, հենա հանեց, նայեք ինչքան է հանել։ Արա լավ ոնց, ի՞նչն եմ վատ ու սխալ անում, մի հատ էլ ենք փորձում։ Տակը մնացել է ընդամենը 2 անգամ խաղալու։ 100 դոլարը պրծցրեցի, լուրջ, 100 դոլարի խաղացել եմ, մի հատ էս եմ հանել, մի հատ էլ էս։ Էշություն էլի։ Մի հատ էսի արի խաղանք հələ։ Դավայ, դավայ, դավայ։ Վերջ ժողովուրդ, տակը բան չմնաց, գնանք զենանք էս տակինով ինչ ենք կարում խաղանք։ Արա ներվերիցս ինձ եմ ուտում։ Ցելի վիդեոյի ընթացքում էս ապուշություններն են կարած է հանենք։ Սա խաղերը թանկ արժի։ Ու էլ ոչ մի բան չեմ կարա խաղամ։ Եկեք մի հատ տեսնենք Էդոն ուրա ու իրա մոտ ինչ ա հաջողվել անել։ Էդո, էս եմ հանել ու մի հատիկ բրիլոկ։ 100 դոլարով, արա։ Ուրիշ վաղ գալիս ենք 20 դոլար ենք գցում քարտի վրա, 20 դոլարով 8 հատ բան եմ հանում։ 100 դոլարով էս զիբիլները։ Հետո իսկ խնդրում ենք իրա քարտը ու ստեղ մի հատ հետաքրքիր խաղ կա, որը հիմա կխաղամ։ Ինչպես տեսնում եք, կոպեկների աշտարակ ա ստեղ գտնվում։ Ամեն անգամ սեղմելով այ այս կնոպկայի վրա, այ այնտեղից կոպեկներ ա թափվելու։ Պետք է այնքան կոպեկ թափվի, որ գա ու այս աշտարակը բրդի ու ընկնի ներքև։ Փորձենք։ Նայեք ինչքան կոպեկ ա ընկնում, նայեք։ Արա, արա, այսի լավ էր, մի վայրկյան։ Բավականին բարդ է, չգիտեմ ինձ մոտ կհաջողվի թե չէ։ Եթե մարդ հաջողվես, կարանք գնանք մի հատ խաղալիք վերցնենք։ Դրա համար պետք է ամեն ինչ անենք, որ լինի։ Տեսնենք վերջում ինչ ա լինելու, համբերատար խաղում եմ։ Ժողովուրդ, կամերան անջատել էինք ու այդ ընթացքում տեղի աշտարակը ընկավ։ Ու հիմա այդ կոպեկներն ա հաշվում, խնդրում ստեղ նայեք, թվերը շատանում են, եւ այս ամբողջ տիկետները քարտի վրա է գրանցվում, որովհետեւ կկարողանանք փափուկ խաղալիք վերցնել։ 1062։ Գնանք տեսնենք դրանով ինչ են կարողանում վերցնել։ Վերջին խաղը սա կխաղանք, տեսնենք սա քանի տիկետ կտա մեզ։ Նույն ձև կոպեկ ա գցում, նայ։ 1886 տիկետ ունեմ։ Տեսնենք ինչ կարելի է վերցնել։ Քիգն եմ խաղացեմ մենակ։ Էս ես ուզում, Ռաֆ, առնեմ քեզ։ Էդ առնենք Ռաֆոին ես։ Արի, դու պրոբլեմ չունես, Ռաֆս։ Ռաֆոն ընտրեց սա, ես ընտրում եմ էս պիրատի շորերը։ Ամեն մեկս մի հատ կերպար կհագնենք, կելենք, կֆրֆռանք, հա։ Դու ո՞րն ես ուզում էդ։ Այստեղ թթու բաներ եմ տեսնում, սրանցից եկեք վերցնենք։ Կվերցնենք սա, աչքի կոնֆետ կա, սա կվերցնենք։ Как раз հետաքրքիր բաներ ա, կփորձենք վիդեոյում։ Մենակ թե մեր հավաքած տիկետներով թողի էս սաղ վերցնենք։ 300 քանի point-ը մնաց, ընտրենք։ Գլխիցս խփի։ Խփի հետ ես ուզում։ 100 դոլար ես ծախսեցի, 100 դոլար Էդոն ու 200 դոլարով էս հիմարությունները մեզ հաջողվեց ձեռք բերել։ Սա ես եմ հագնելու ու լիքը թթու բաներ ենք անպայման վերցրել։ Մեզնից գոհ դուրս են գալիս, սոված մեռնում են, գնանք մեր սիրելի բուրգերը ուտելու։ Գնանք ուտենք, հետո միասին կամփոփենք, թե ինչքան ապուշություններ կարողացանք այսօր վերցնել։ Գոնե թթու կոնֆետ կուտենք։ Նվերները մեքենայի մեջ է, գնում ենք հաց ուտելու վերջապես։ Այսօր բան չենք կերել։ Ռաֆ, երջանիկ ես։ Հələ նայ ինձ, հələ նայ։ Շոտ օսոզում, շոտ։ Հիմա բայց դու էլ պիտի պատիժ այդպես անես ոնց որ միշտ։ Ինչ պատիժ ես ուզում որ անեմ։ Գլխարկս հանեմ։ Էս ինչ կպցրի, Ռաֆ, վրես։ Բեյ, ինչ որ բան։ Շատ սիրուն ա, Ռաֆ։ Օհո, հավանում եմ շատ։ Ինչ գոհ ենք մեզանից։ 200 դոլար անիմաստ ծախսեցինք ու ամենակարևորը վիդեոյի միտքը այն էր, որ պետքա վերջում հասկանայինք, արդյոք այս ամեն ինչը արդար ա թե ոչ։ Թողնում եմ կարծիքները ձեր վրա։ Արդար էր։ Ինձ թվում է արդար չէր, չէ՞։ 200 դոլար գցել ենք, արա մի հատիկ խաղալիք ենք հանել ու մնացած ապուշություններն է տիկետներով հանեցինք։ Ապուշություն չի։ Գնացինք հաց ուտելու։ Դե ինչ, մեր սնունդը այստեղ է գտնվում, մեր շատ սիրելի In-N-Out-ը։ Արի ախորժակ, Ռաֆս, բարի ախորժակ։ Կարամ քոնից ուտեմ, հա։ Գնացինք, խնդրում եմ մի հատ էս ախորժելի բուրգերի տեսքը նայեք։ Այսքան պարտություններից հետո գոնե հաց կուտենք։ Պետք է այդ 200 դոլարը ծախսենք, 200 դոլարի գայինք In-N-Out ուտեինք։ Դե չէ, դրինք 200 դոլարը ապուշության վրա ծախսեցինք այնտեղ։ 10-ից 10։ Ծծու ես, զգուշ չուտես։ Դե ինչ, օրի երկրորդ իմ առջև գտնվում է բոլոր իմ շահումները։ Շատ դժգոհ եմ, ժողովուրդ, շատ։ Միասին եկեք տեսնենք 100 դոլար բյուջեով ինչ հաջողվեց ինձ շահել, հա։ Միակ նորմալ բանը, փափուկ խաղալիք, ամերիկյան ֆուտբոլի գնդակ։ Օժո, գզեց։ Ձենը խնդրում եմ լսեք։ Ինչ որ անկապ բրիլոկ եւ մի քանի անկապ թթու կոնֆետներ։ Ահա որ էր։ Այսքան անկապ բաներ ուտելուց հետո չէներգետիկը ինձ կփրկի։ Այ, գնացինք։ Տեսեց։ Եթե ցանկանում եք, որ դուրս գա չէներգետիկի նոր համեր, ապա մեկնաբանությունների բաժնում պլյուսներ դրեք, եթե շատ լինեն պլյուսները, ես կմտածեմ այդ ուղղությամբ ու անպայման կթողարկեմ չէներգետիկի նոր համեր։ Ես չեմ հավատում, որ երեկ մի հատ խաղալիք եմ կարողացել հանել, նենց որ առաջարկում եմ այսօր գնանք ուրիշ տեղ, էլի բախտս փորձեմ։ Տեսնենք այսօր ինչեր ինձ կհաջողվի հանել խաղալիք որսացող սարքերի միջից։ Գնացինք։ Դե ինչ, ես գտնվում եմ ուրիշ վայրում, այժմ միասին կպարզենք արդյոք խնդիրը ինձնից էր, թե Ամերիկայի ժամանցի կենտրոններից, որովհետև ախր անհնար է 100 դոլարի խաղամ ու ընդամենը մի հատ խաղալիք հանեմ։ Տեսնենք ինչ ա ինձ սպասվում։ Վերցրա։ Ահա, ահա։ Արա, Եղավ, արա, հենց առաջին անգամից։ Արա, չեմ հավատում։ Փաստորեն երեկվա տեղից է խնդիրը։ Առաջին խաղալիքը իմ ձեռքում է։ Հիմա այնքան կխաղանք, մինչև միասին դատարկենք այս սարքը։ Գնացինք, վերցրա, իմը պետք է լինի։ Դավայ, այ, էս մեկը կլինի։ Շարունակում ենք։ Всё, գնացինք։ Արա, եղավ, չեմ հավատում։ Արա, չեմ հավատում։ Արա, կեսից ընկավ։ Պետք է հանեմ։ Պրինցիպիալ ուրիշ խաղ չեմ խաղալու, պետք է այնքան խաղամ էս նույնը, մինչև սաղ դատարկեմ։ Բռնեց, դավայ։ Այնքան եմ անելու, մինչև հանեմ։ Չգցես։ Արա, լավ։ Էս մեկը կփորձենք։ Ուզում ես դու խաղաս։ Ինքն իրան արեց, ներվայնացա։ Ժամանակը ստեղ քիչ է, ինքն իրան է անում, պետք է արագ անես։ Դեռ համբերատար շարունակում եմ։ Չգցես։ Արա, խի ա գցում։ Համեմատած երեկվա տեղի հետ, այսօրվա սարքը 1000 անգամ ավելի լավն է, ու զգացվում է, որ կեսից ինադու չի բացվում, ուղղակի բախտս չի բերում։ Գնացինք, մի հատ էլ ենք խաղում։ Այ քո արա։ Երկու բան էր բռնել մի անգամից։ Գնացինք, շարունակում ենք ես մյուսով։ Գնաց, բռնի, բռնի։ Ապուշություն արա։ Ախր շատ խնդալու է, հենց առաջին անգամ փորձեցի ստացվեց, հետո մի 30 անգամ երևի փորձել եմ ու չի լինում։ Այժմ հավեսի համար այս խաղը կխաղանք։ Ինձ թվում է բոլորդ շատ եք սիրում այս խաղը, չէ՞։ Ռաֆոն 2-0 հələ որ կրում է ինձ։ Դավայ, անջատում եմ, խաղանք։ Մինչև վերջին կոպեկը կխաղամ, դենանք ինչ են կարում հանենք։ Արա լավ, դժվար է։ Ոչ մի ձև չի լինում։ Դավայ, դավայ, դավայ։ Հելա, արա, վերջապես։ Արա, մի հատ գնդակ հանեցինք։ Սա երկրորդն էր։ Էս ինչ ապուշություն ա, չեք պատկերացնի։ Всё, էլ չեմ ուզում խաղամ։ Դե ինչ, հուսով եմ վայելել ես վիդեոն սկզբից մինչև վերջ։ Ինքներդ տեսաք, որ ես ամեն ինչ անում էի, որ կարողանայի հանեի, բայց ախր պրոբլեմը ինձնից չէր, ժողովուրդ։ Գրեք մեկնաբանությունների բաժնում, ինձնից էր պրոբլեմը, թե էս ապուշ սարքերից։ Ինձ թվում է միասին պարզեցինք, որ Ամերիկայում էս սարքերը հիմնականում խաբկանք ա։ Չմոռանաս քո կողմից դնել լայք, հավաքում ենք 20,000 լայք։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։